Բարև ձեզ, հարգելի դիկին նախարար, սիրելի գործընկեր, ողջունում եմ ձեր հայցը Հայաստան, սա շատ լավ հնարավորություն է շարունակելու մեր քննարկումները, որոնցից վերջինը մենք ունեցանք Նյու Յորքում, is it working? No? Sorry, my mine is not working. Maybe you should find the channel 2. Yeah, let's check it. Yeah? Yeah. Is it okay? Ողջունում եմ ձեր այս Հայաստան, սիրելի գործընկեր, եւ կարծում եմ, որ սա լավ հնարավորություն է շարունակել մեր երկխոսությունը, շարունակել մեր քննարկումները, որոնցից վերջինը մենք ունեցանք Նյու Յորքում սեպտեմբերին այս տարվա, բայց ընդհանուր առմամբ այս տարին բավականին հագեցած էր եւ փոխադարձ այցելություններով եւ քննարկումներով տարվա սկզբին ես պատիվ ունեցա այցելել ձեզ Բերլինում, այժմ պատիվ ունեմ ձեզ հյուրընկալել այստեղ, մենք ունեցել ենք հեռախոսազրույցներ, հանդիպումներ միջազգային հարթակներում, մեր վարչապետ Փաշինյանը եւ կանցլեր Շոլցն են հանդիպումներ ունեցել, վարչապետը այցելեց Գերմանիա, ազգային ժողովի նախագահը այցելեց Գերմանիա, եւ գոհունակությամբ պետք է նշենք, որ այսպիսի հաճախակի ինտենսիվ փոխադարձ այցերը կան եւ իսկապես դրանք լավ հնարավորություն են տալիս զարգացնելու մեր երկու օրակարգը։ Հարգելի գործընկերներ, մենք այսօր հանգամանալից կերպով անդրադարձել ենք երկկողմ օրակարգային մի շարք հարցերի, գոհունակությամբ արձանագրել ենք տնտեսության, գիտության, կրթության, առողջապահության եւ այլ ոլորտներում խորացող փոխգործակցությունը եւ հեռանկարները։ Ավելորդ չի լինի հիշեցնել, որ Գերմանիան Հայաստանի առաջին առևտրային գործընկերն է Եվրոպական միությունում, եւ մենք ակնկալում ենք, որ երկու երկրների գործարար շրջանակների ակտիվ փոխգործակցությունը թույլ կտա սահմանել առևտրաշրջանառության ծավալների նոր անհամեմատ ավելի հավակնոտ նշաձողեր։ Մեծապես կարևորում ենք Գերմանիայի միջազգային համագործակցության գործակալության GIZ-ի եւ վերակառուցման եւ զարգացման բանկի KfW-ի գործունեությունը Հայաստանում։ Արժևորում գնահատում ենք Հայաստանի ընդգրկումը Գերմանիայի BMZ 2030 բարեփոխումների ռազմավարության շրջանակներում, միտված նպաստելու Հայաստանում ընթացող բարեփոխումների եւ ծրագրերի կայուն շարունակականությանը։ Առիթն օգտագործելով գործընկերոջս ներկայացրել եմ ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման, կոռուպցիայի դեմ պայքարի, կանանց խոցելի խմբերի իրավունքների պաշտպանության ուղղված բարեփոխումների Հայաստանի ծավալուն օրակարգը։ Ընդգծել ենք այդ բարեփոխումներին Եվրոպական միության եւ իր անդամ պետությունների կողմից շարունակական աջակցության կարեւորությունը։ Իհարկե, հանդիպան օրակարգում անդրադարձել ենք Հայաստանի Եվրոպական միության գործընկերության այլ հարցերի, նաեւ մասնավորապես Հայաստանում ԵՄ մշտադիտարկման առաքելության գործունեությանը եւ ԵՄ աջակցությամբ տնտեսական, այդ թվում տարածաշրջանային բնույթի ծրագրերին Հայաստանի Հանրապետության կայուն ներգրավվածության նշանակությունը։ Գործընկերոջս եմ ներկայացնել հայկական կողմի պատրաստակամությունը նպաստել Եվրոպայի էներգետիկ անվտանգությանը, ինչը հնարավոր կլինի Սևծովյան էլեկտրոէներգիայի մալուխի տարածաշրջանային ծրագրի Հայաստանի մասնակցության պարագայում։ Անդրադարձել ենք իհարկե նաև միջազգային կազմակերպություններում մեր երկու երկրների եւ մեր ներկայացուցիչների փոխգործակցությանը։ Հարգելի ներկաներ, այս ամենն ասելով ցանկանում եմ ընդգծել, որ երկկողմ օրակարգային հարցերի եւ տարածաշրջանային ծրագրերի արդյունավետ առաջմղման համար մեր հարևանության պարկա մթնոլորտն ու միջավայրը եւս խիստ կարեւոր են։ Գիտեմ, որ նախարար Բերբոքի այցնել նպատակ ունի նպաստելու դրանց բարելավմանը։ Այս համատեքստում ցանկանում եմ շեշտել, որ մենք մեծապես կարևորում ենք Գերմանիայի տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատելուն ուղված ջանքերը, ինչպես նաեւ Գերմանիայի գործադիր եւ օրենսդիր մարմինների ներկայացուցիչների կողմից սկզբունքային դիրքորոշման արտահայտման, տարածաշրջանում ներգրավվածության, այնպես էլ եվրոպական քաղաքական համայնքի շրջանակներում Քիշնևում եւ վերջերս արդեն Գրանադայում կայացած հանդիպումների ձևաչափով։ Տիկինախարար, Լեռնային Ղարաբաղի ավելի քան 100,000 բնակչություն, այդ թվում երեխաներ, տարեցներ, կանայք, ամիսներ շարունակ գտնվելով Ադրբեջանի կողմից անմարդկային շրջափակման մեջ եւ հնարավոր ոչռագործության հիմնավոր վախի պատճառով բռնի տեղահանվել են իրենց հայրենիքից, զուգահեռ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի օկուպացիան չի վերացել,
Arcain humanitar bănuiti chintirner, Bakvum anazatutsyan mech en pahvum hay razmagerinner yev Aporini patandarvats khakhatsyakan anzink. Tsankanum em mechberel septemberi 19-in Lernayin Qarabaghum zargatsyunneri kapakutyamb zer arzagankits. Razmakan gortsotsyunerits zertsmnalu Bakvi khostumum khakhtvets, ayo tsavok da այդպես էր, այս գործելավոճի մերժման ուղղությամբ անկեղծ եւ գործուն ջանքերն են, որ կարող են իսկապես նպաստել տարածաշրջանում կայունության խաղաղության հաստատմանը եւ ուզում եմ հատուկ ընդգծել, չնայած բոլոր բարդություններին, չնայած բոլոր մարտահրավերներին, Հայաստանի Հանրապետությունը ունի քաղաքական կամք գնալ խաղաղության հասնելու, գնալ խաղաղության հաստատմանը, մենք դա հնարավոր ենք համարում եւ մեր մտածումները մեծ հաշվով արտահայտված են նաեւ Granada-ի քարակոմ հանդիպումից հետո ընդունված հայտարարության մեջ. Դրանք շատ պարզ սկզբունքներ են երկու երկրների փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչում, հիմնված Ալմաթայի հռչակագրի եւ արձանագրության վրա, երկու երկրների միջև սահմանների սահմանազատման գործընթաց, հիմնված խորհրդային շրջանի պաշտոնական ամենաթարմ քարտեզների վրա և նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակում, հիմնված երկու երկրների ինքնիշխանության, իրավազորության, ինչպես նաև փոխադարձության հավասարության սկզբունքների վրա, մենք հատկապես վերջին կետով ուզում եմ ասել, սա այն է, ինչ մենք Հայաստանում անվանում ենք խաղաղության խաչմերուկ, մենք վստահ ենք, որ մեր երկիրը կարող է դառնալ այդ խաչմերուկը, մեր տարածաշրջանը կարող է դառնալ այդ խաչմերուկը եւ սա տնտեսական օգուտ կբերի ոչ միայն անմիջական տարածաշրջանին կամ հարևաններին, այլև ողջ աշխարհին եւ մի յուրահատուկ խաղաղության գրավական կդառնա։ Դիկի նախար ամփոփելով խոսքս, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Գերմանիայի կառավարությանը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված հայերի առաջնային խնդիրների լուծման ուղղված մարդասիրական աջակցության համար եւ այն խոստման համար, որը դուք այսօր արեցիք, եւ իհարկե շնորհակալություն հայտնել այսօրվա բովանդակալից արդյունավետ քննարկման համար։